ռազմական գործերի հետ է եղել եւ դա իմ համար շատ հոգեհարազատ է։ Լավ, ի՞նչ է ձեզ համար մայիսի 9-ը, ասենք նաեւ 92-ից հետո, ինչու է կարևոր նշել։ Եթե մենք չհիշենք մեր անցած ճանապարհը, մեր ճանկերը, մեր փորձությունները, մեր պայքարը, չենք կարող գնահատել մեր գալիք օրվա հաջողությունները, երջանկություն, երջանիկ օրերը։ Մի խոսքով, դա պարտավոր է մենք հիշել, հարգել, ուտոնել։ Միայն հիշել հիմա կարծես շատ չէ, ավելի կոնկրետ ինչ կարելի է անել, նկատում եմ այն գոյաբանական խնդիրները, որ այսօր կանգնած են մեր արդյունքը։ Մեր արդյունքը շատ բարի մաղթանքներ բոլորին, բոլոր աշխատանքներով, բոլոր աշխատանքներով։ Ոչումները ոչ եմ ծառայելիս կամ աշխատելիս եք վաստանք։ Ես հենց առաջին տարի շտուկ ավարտելիս աշխատել եմ Ասկացանք, բայց նախարությունները, մենտական պաշտպանության անվտանգությունները, ասկացանք, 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 ասկացանք